Շնորհակալություն, հարգելի ներկաներ, կառավարության ուշադրության ներկայացում է որոշման նախագիծ, որով հավանություն է առաջարկվում տալ համայնքային սեփականություն հանդիսացող հողամասերը նվիրաբերությամբ տրամադրելու վերաբերյալ Արարատի մարզի երկու համայնքների Շահումյանի և Տափերականի համայնքների ղեկավարների առաջարկությանը։ Որոշման նախագծի բովանդակությունը պայմանավորված է հայկական Կարիտասի կողմից նախաձեռնած երեխաների քաղաք ստեղծարար կենտրոն ծրագրի իրականացմամբ։ Այս ծրագիրը ներկայացվել է սահմանված կարգով Հայաստանի Հանրապետության կառավարությանը և փոխվարչապետի համապատասխան որոշմամբ որակվել է որպես բարեգործական։ Ծրագիրը ծավալուն ծրագիր է, առաջարկվող և սպասվելիք ներդրումները կազմեն շուրջ 20 միլիոն ԱՄՆ դոլարին համարժեք դրամ, պիտի լինի այլընտրանքային կրթական համալիր, ստեղծագործական կենտրոն, որտեղ 14 տարեկանից բարձր երիտասարդների շրջանում կիրականացվեն անձի բազմակողմանի զարգացման ուղղված ծրագրեր, բոլորի համար հասանելի մասնագիտական կողմնորոշման, կյանքի հմտությունների զարգացման և որակյալ կրթության հնարավորությունների ստեղծման ուղղված։ Ուզում եմ հատկապես շեշտադրել, որ կառավարությունը իր այս որոշման նախագծով հաստատում է նաև հավելվածներ, համաձայն որի շեշտադրվում են այն հիմնական պայմանները, որոնք որ պիտի դրվեն նվիրաբերության պայմանագրի հիմքում, այն է, որ պիտի վստահ լինենք, որ այս ծրագիրը կիրականացվի, իսկ նաև ինչ-ինչ պատճառներով ծրագրի ընթացքը խաթարվելու պարագայում պիտի լինեն սանկցիաներ, հնարավորություններ, այս որոշմամբ տրված հնարավորությունը սահմանափակելու և հողերը ավելի պարզասած ետ վերցնելու պարագայում։ Մասնավորապես այդ պայմանները վերաբերվում են նրան, որ համայնքները պիտի ըստ ամենայնի օժանդակեն իրենց լիազորությունների շրջանակում ծրագրերի իրականացմանը, խոսքը պիտի վերաբերվի տարատեսակ թույլտվությունների, օժանդակությունների և այլ գործառույթների մասին, իսկ նվիրառում պարտավորվում է այդ իմ վերանշված բարեգործական որակված որոշման շրջանակներում նկարագրված ծրագրի շրջանակներում կատարել հայտարարված 20 միլիոն ԱՄՆ դոլարին համարժեք դրամի ներդրումը սկսած 21 թվականի սեպտեմբերի 1-ից, սա ծրագրի իրականացման ժամկետն է, 21 թվականի սեպտեմբերի 1-ից մինչև դեկտեմբերի 31-ը 2026 թվականի։ Հողերի մասով կուզենել, որ խոսքը պիտի վերաբերվի Տափերական համայնքում, Շահումյան համայնքում 14 ամբողջ 9 հեկտար մակերեսով հողամասերին, իսկ Տափերական համայնքում 12 հեկտար մակերեսին ու ընդհանուր առմամբ 24.9 կամ 25.1 հեկտար հողատարածքներին։ Սա է որոշման բովանդակությունը, մենք կառավարությունը պիտի հողային օրենսգրքով սահմանված կարգով հավանություն տա այս առաջարկություններին, համայնքների ղեկավարների առաջարկություններին, համաձայնություն տա համայնքների ղեկավարների կողմից ներկայացված երկու առաջարկություններին։ Շնորհակալություն։